Շատ երկար տարիներ, շատ գյուղերի, շատ փողոցներ, իրենք չեն ունեցել որևէ, այսինքն, այսպես ասած, պատշաճ վիճակում չեն եղել եւ գյուղական համայնքներում բնակավայրերում ընդհանրապես ես զգում եմ, որ փողոցների սպասարկման այդ բանը, մշակույթը ոնց որ բան ա եղել, կամ մոռացվել ա, կամ դուրս ա եկել, ինչի եմ ասում, օրինակ շատ բնակավայրերում, երբ որ ճամփորդում ենք, տեսնում ենք, որ ենթադրենք 6 ամսվա կամ մի տարի արված կամ ասֆալտ է, կամ փողոց է, որը սալարկվել է, բայց ասենք նախ փողոցի վրա արդեն գոյացել ա շերտ, բերուկների, անձրևի, քամու եւ այլն եւ այլն, եզրակարերի եւ փողոցի անկյունում ձևավորվել ա բերուկների շերտ, անձրևի, քամու, սելաֆի եւ այլն, ես նաեւ շատ կարեւոր եմ համարում, որ մենք հետեւական լինենք, որպեսզի գյուղական համայնքներում փողոցներ պետք ա սպասարկվեն։ Ընդհանրապես ինչքան ճիշտ է մեր օրակարգում առաջնային խնդիր է եղել եւ շարունակում է մնալ փողոցների, ճանապարհների, մայրուղիների կառուցումը, բայց չպետք է մոռանանք, որ կառուցումից հետո դրանք պետք է սպասարկել, որպեսզի ծախսված գումարը լինի մաքսիմալ արդյունավետ։ Ես օրինակ տեղեր են եղել, երբ որ 6 ամիս առաջ արված աշխատանքը այսօր արդեն ըստ էության չի երևում, որովհետև չի սպասարկվում փողոցը, չի սպասարկվում համայնքը, չի սպասարկվում եւ այնտեղ որտեղ պետք է տեխնիկա ձեռք բերել, տեխնիկա ձեռք բերել, այնտեղ որտեղ հնարավոր չի, դա ձեռքով էլ կարելի է անել, այսինքն համապատասխան ծառայություն, աշխատատեղ եւ այլն, սա պարտադիր է եւ կարեւոր է եւ մենք այս մեր նշաձողերը պետք է անընդհատ բարձրացնենք, որպեսզի այդ գյուղական փողոցներում պետք է գծանշում ունենանք, պետք է ճանապարհային նշան ունենանք եւ այլն եւ այլն եւ այլն։ Նկատի ունեմ այնպես չի, որ մենք ասֆալտ արեցինք կամ սալարկեցինք, ասենք արեցինք, ավարտվեց։ Այս բոլոր սուբվենցիոն ծրագրերի մեջ մենք պետք է տակը ֆինանսական սխեմա դնենք, որպեսզի համոզվենք, որ համայնքները հետագայում դա նաեւ սպասարկելու են, որովհետեւ դա նաեւ ծախսի արդյունավետության խնդիր է։ Եվ կուզենայի փոխվարչապետի, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի եւ մեր մարզպետների ուշադրությունը հրավիրել սրա վրա։ Շատ կարեւոր է, որ համայնքները պատշաճ ձևով արված, ընդհանրապես ամեն ինչ, ինչ որ պետական եւ համայնքային միջոցներով կառուցվում է, դրա հետագա սպասարկումը նույնքան կարեւոր է, ինչքան բուն կառուցումը, եւ սուբվենցիոն ծրագրերի համատեքստում էլ մանավանդ որ մենք ունենալու ենք համայնքների միջնաժամկետ ծախսերի ծրագիրը եւ այլն, կառուցված օբյեկտների հետագա մանկապարտեզների հարցում մենք այդ խնդիրը լուծել ենք, բանաձևը դրել ենք հիմքում, որ մանկապարտեզը կառուցվեց, հանձնվեց համայնքին, արդեն հետագա սպասարկում աշխատավարձ, կոմունալներ եւ նույնն էլ պետքա փողոցը անենք։ Բա մենք փողոց ենք կառուցում, ասենք համայնքում, բա համայնքին հարկ չենք տալիս, հարգելի համայնք, այս փողոցը ո՞նց եք սպասարկելու։ Դրա համար իրանց բյուջեում պետքա լինի համապատասխան միջոցներ եւ սպասարկող ընկերություն եւ այլն, կամ կարող է համայնքը ինքը կոմունալ ծառայություն ունի եւ այդ կոմունալ ծառայության միջոցով։ Սա եկեք արձանագրենք, որովհետեւ ես հիմա տեսնում եմ, որ դա համատարած խնդիր է ամենուրեք։ Ես համայնքներում չեմ տեսել որևէ փողոց, որը երևա, որ ինքը սպասարկվում է, եւ այս խնդիրը պետք է պարտադիր լուծել, այսինքն փոխկապակցվածության մեջ դնել սուբվենցիոն ծրագրերի հետ։ Ցանկացած օբյեկտ, որ շահագործմանը հանձնվում, իր հետագա շահագործման սխեման պետք է լինի ծրագրի բաղկացուցիչ մաս, համանքի բյուջեին պետք է երևա միջնաժամկետ ծախսերի ծրագրում երևա եւ այդպես շարունակ, որովհետեւ կառուցել եւ թողել, որ 2 տարի հետո ինքը նորից ցեխի տակ կորի, ուզում եմ հիշեցնել մեր խնդիրը, մենք ծրագրեր քանում ենք մեր բնակավայրերը ցեխից ազատելու համար, եւ մեզ համար տարբերություն չկա այդ ցեխի շերտի տակ թարմարած ասֆալտա, թե չէ։ Եթե թարմարած ասֆալտա, ուրեմն պետքա ցեխի շերտ չգոյանա նոր այդ ասֆալտի վրա, իսկ այսօր վստահաբար ասում եմ, որ գոյանում է այդ ցեխի շերտը, հետևաբար զբաղվելու մեխանիզմներ ո՞նց է, սուբվենցիոն ծրագրերի հետ շահգործման ֆինանսական սխեման պետքա հստակ երևա։
համեցեք։ Եթե թույլ կտաք, պարոն վարչապետ, հիմա սուբվենցիոն ծրագրերը, որ մենք հաստատում ենք, նախագծերի մեջ պարտադիր է, որ գծանշումներ և ճանապարհային նշաններ լինեն, այդ մասով կարգավորել ենք, որ նման հայտեր ընդունենք, որպեսզի շինարարության ընթացքում տեղադրվեն։ Ես նորից կցանկանայի խոշորացումից խոսել, ինչի համար խոշորացումը բերեց նրան, որ հիմա մեր բոլոր համայնքները ունեն հոակներ, սպասարկման հոակներ, և եթե առաջ մի գյուղում կար ինչ-որ տրակտոր, մի տեղ գրեյդեր, երրորդ տեղ ինչ-որ զիլ ունեին, ինչ-որ բան էին անում, հիմա այդ բոլորը միավորվել է, մեծ պարկ է դարձել, և մենք չենք բավարարվել դրանով, գիտեք, որ տարածքային զարգացման հիմնադրամով ունենք խոշորացված համայնքներին աջակցության ծրագրեր, մինչև այս պահ արդեն 19.5 միլիոն ԱՄՆ դոլարի տեխնիկա է տրամադրվել հայաստանյան համայնքներին։ Օրինակ նախորդ տարի 21 թվականին 64 նման տեխնիկա է տրամադրվել, դրանց մեջ կա նաև այդ, չգիտեմ, գրական այդ ավել անող այդ մեքենաները, որոնք փոշեկուրներ կան, մաքրող տեխնիկաներ կան, և ենթադրվում է խոշորացված համայնքի պարկը, որ այսպես կազմավորվի, մեծանա, այս տարի էլ շատերին ունենք, կտանք, իրենք կարողանան արդեն ոչ միայն գլխավոր փողոցները սպասարկեն, այլ երկրորդական, երրորդական, որոնք սուբվենցիաներով ասֆալտապատել կամ սալարկել։ Պարոն Սանոսյան, դե մենք հիմա հեռու ենք կանխավարկածից, որ մեր մոտ հիմա այնքան տեխնիկա կա, որ կարելի է բոլոր տեխնիկայով անել։ Եկեք հակառակ կողմից նայենք, փողոցը պետք է լինի մաքուր, անկախ նայած դա գյուղում է, թե քաղաքում է։ Ես նկատի ունեմ, միլիոններ ենք ծախսում, փողոց են կառուցում, լավ ենք անում և պիտի շարունակենք, բայց մեկ անձրևը գալիս է, չէ, կամ քամին բերում է ինչ-որ բան, դա հետո պետք է մաքրել, եթե չանենք 6 ամիս հետո, մի տարի հետո, այդ լավ արած ասֆալտի վրա 10 սանտիմետր ցեխը առաջանալու, հետևաբար ասում եմ համայնքների հետ պետք է աշխատել, որ այս խնդիրը լուծել, օրինակ կարող է համայնք լինի, որտեղ կամ բնակավայր, որտեղ մի հատ 500 մետրանոց փողոց է կառուցած, մնացած փողոցները բոլորը քանդված ցեխով, կապ չունի այդ մի 500 մետրանոց փողոցը, պետք է լինի կատարյալ մաքուր։ Եվ սրանք, գիտեք, ես երբեմն մտածում եմ, ասում եմ կառավարության նիստում, հիմա սենց հարցեր են քննարկում, մարդիկ կասեն, ես ինչից են խոսում, էլ նայեք մեր երկիր ինչ մարտահրավերների առաջ է կանգնած, եկել են բան են, բորդյուրի տակ հավաքված ցեխն են քննարկում, բայց իմ խորը համոզմունքն է նա, որ այս ու այս բևեռները իրար հետ գենետիկ կապ ունեն, որովհետև դա բան է, դա ընդհանուր հայացք է, ընկալում է, մտածելակերպ է, այն պրոբլեմները, որ մենք ունեցել ենք և ունենք, ես այդ պրոբլեմների բանը արմատը տեսնում եմ այդ 30 տարի ցեխի մեջ կորած փողոցներով, փողոցների մեջ, և որ դա մեզ համար նորմալ է եղել, որ դե գյուղ տեղա ինչ անենք, որ ինչ պարտադիրա, որ կանայք կաբլուկով կոշիկ հագնեն, որ տոս սապոգով գնան կան, օրինակ, կամ երեխեքը, սրանք իրար հետ ուղիղ կապ, և հարցեր կա, ես զարմանում եմ, էլի, ինչ դժվար են լուծում, օրինակ, նայում եմ հիմա, քանի անգամ է, մի 7-8 անգամ ես թեմայով կառավարության նիստին երևի խոսել եմ, կառավարության նիստին էլ խոսում եմ, որ հրապարակային է լինի, որ խորհրդա, հիմա այն օրը գնում ենք մի տեղ, ճանապարհին մի ծրագիր է սկսել իրականացվել, որը ես մի քանի անգամ նախարարին ասել եմ, բա ֆինանսները հատկացրել ենք, ինչի՞ չսկսել, վերջ է ծրագիր սկսել, լավ է, շատ լավ է սկսել, հիմա շրջանցիկ ճանապարհ կա, պետք է ճանապարհից դուրս գալ, շրջանցել գնալ մյուս ճանապարհը, բնականաբար նշաններ են դրած, որ շրջանցիկ ճանապարհ, բանի արագության սահմանափակում, չգիտեմ, ինչ-որ ժապավենով փակած, չէ, հիմա այդ ընկերությունը այդ ծրագրով, եթե ես ճիշտ գիտեմ, էլի, որ ոնց է աշխատում մեխանիզմը, հատկած չի տալիս, կաշառք չի տալիս, միլիոններ է աշխատում, այդ ցուցանակը, որ գրած է վրեն շրջանցիկ ճանապարհ, երևի մի 62 տեղի ճմրթած, այն ժապավենը, որով փակված է, երևի 62 թվից ինչքան շինարարություն են արել այդ նույն ժապավենով, ճանապարհային նշանները տրակտորի տակ ընկած, լսեք, դժվար է, դա հարգանք է, չէ, վերջ անցնողի նկատմամբ, այն բանը, ճանապարհը փակել են ինչ-որ բետոնի կտորներով, որոնք երևի բանից են մնացել, երկրորդ համաշխարհային պատերազմից, որ հակատանկային ինչ-որ բաներ են ստեղծել են ժամանակվան, լսեք, ախր
Nai mes ce s-a scănat, mele ascung martic. Et et șoareli tema în încăna andra dar tang. Pângulari ane cine hera parac neri vicia ki tema în încăna andra dar tang. Har la fi. 50.000 dram, dușvara, 100.000 milioanele nașcatum, milioane. Et et șerjanțic ce ana par end vorum, ies cascat nerunem, vor încheruțiune se pacane ciune, ni dan chiar pohanțumen, asmenen șerjanțic et motă, tai în bani, asmena ugarchi, vor ire cazar de ream hangar țavel ce țase. Sa cultura e, așa tanchi parți cultura. E ce mă sunt ca oa nu nisc milioner ce ne lași hatum, ca oa ieri pe mă vânasove ne lași hatum. Bați da cultură, ori 1000 martă te o vanți numai ce, ori 1000 martă. Ui, ce mărtați vor test numai, te n-ați spus, la vezi martă, că ce am apar inci vor acove în basar chelu. E te pars ciorsat țuțanac, ciorsat titeri țuțanac, mesaetni. Asta în canala vor ci nor, care le-ai, nu-i în norochel, se pacă în micios nerov. Dăzel, nergel, bananel, șușa tăhtel, e fain. Da, martcanz necat mam, iergri necat mam, anțnogneri necat mam, vera ber munca. Ce care li se înțahăr? El ce mă sum, a, tot merte și ceaca marmin nernel pe care tam în cinu și atruți sunt dar. Ne ești chinem, greața vor revete, vor da pe ca et pe slinte. Ce? Păi care le-au ochi asel Georgian? Băi, asta e, duc zez, zez, aș hata în cain mici avaire. Dăjvaran e ca havorel, vor anțneli spancel, din svarchi în mâna așchere, ce țachi. Anțne stenez marticen gorțen anum, aș hatume. Și at parz banere, nu? Im hamoz nu cnene, vor să amen nicio, inci ca mișă, tai, sen, starbe, rogacne. E veli, hertacan, am cam hântrumem, dar ați cain ca rovarman, e naharuțan, e ca și nu ți-am comitein, e teșceaca mea, marminez, bavel, aș hata închei cultura ei, harțerov, să le-am cășat care vor banele. E uzumem, n-am hântrel, vor merge mars pe tnere, bânea ca vaireri, et salarcman banerin, hatu cu șadruțiun, dar ținem, vor pezi, țavalnere, mețană.